Այս ընթացքում ինձ փոխանցեցին, որ Երևանում փնտրում են ինձ։ Հələ նայեք ինչ խեղճացած ձենով, ինձ ասեցին, որ քեզ փնտրում են։ Ես հիշում եմ այդ ժամանակները, մենք ասում ենք՝ ուր Աննա Հակոբյանը, թող գնա հիվանդանոց, մենք ուզում ենք տեսնենք, որ Աննա Հակոբյանը հիվանդանոցում զինվորներին ա օգնի, ինչ որ մի ձև այնտեղ լինի, էլի, այդ տղեքին մեր օգնի, բայց իրան չկար, ձեն ձուն չկար, մեկ է հայտնվավ ստեղ, դիրքեր ա մարդը գնացել պահի։ Ոչ միտեղ չեմ գնացել։ Մենք մեր ջոկատով շարունակում ենք Ջոկատով։ պահել այն դիրքը, որը վստահված է եղել մեզ։ Այս Դիրք են վստահել իրանց։ Մենք այստեղ կանգնած ենք եւ մեզ վստահված է վերահսկել այն ձորը, Վստահել են։ որտեղից հնարավոր էր թշնամու դիվերսանտների խմբերի սողոսկում դեպի մեր տարածք։ Արա, ես ջոկել եմ, Նիկոլենց իշխանությունը մեզ էշի տեղ դնելն ա։ Եթե մենք ականջներ կախեցինք ու լսեցինք այդ լրիվ, օ, դե դիրքեր եք գնացել, հա, շատ դիրքերում թշնամի սպանեցիք, դիպուկահարներ էի գնացել։ Մեզ վստահված էր դա հսկել եւ չեզոքացնել անհրաժեշտության դեպքում։ Շատերին Գիտեմ, որ այս չեզոքացրին։ ընթացքում մեծ քննարկում է տեղի ունեցել, թե ինչու եմ ես զինվորագրվել հայրենիքի պաշտպանությանը։ Պուտինն ընդեղից ասում է, ախպեր ջան, Շուշին էլի ձերը կմնա, թող, բայց թող իրանք անտեղ ապրեն։ Այն ասեց, չէ, մենք մինչև վերջ կռվելու ենք ու լրիվ հանձնեց։ Իսկ հիմա, հələ մի հատ նայեք ինչ սար ու ձորու տարբերություն ա ստեղ, սենց բան, խեղճացած բան, ստեղ հələ բագինյա, մի բարեկիրթ կին, որը կրթում ա մի ամբողջ սերունդ։ Այսօրվա Հայաստանը շատ ավելի ուժեղ, շատ ավելի ինքնավստահ պետություն է, ապրում է իր վերջին 500 տարվա պատմության լավագույն շրջանը։ Այս պահը, որ ասում է, էշի տեղ են դրել, կուրկուրի ձագի պես խոսում էր, ասում էր, եկել եմ դիրքերը պահեմ, ինձ վստահել են այս պոստը, ես այստեղ եմ, որպեսզի թուրքերը չգան առաջ։ Էշի տեղ էին դնում։ Այս, էդի շարունակությունն է, հիմա էս ձևի, ասում է, դուք հիմա ավելի լավ եք, քան երբևիցե կաք։ Այդքան հզոր ամուր չի եղել Հայաստանը, ինչքան հիմա։ Ինչու՞մ ենք մենք հզոր ու ամուր, որ հիմա դու սենց Թուրքիա ասածն անում ես, ինչ որ ասում է։ Ղարաբաղի հարցի լուծող չլուծողը հայ ժողովուրդն է եւ կոնկրետ Հայաստանի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը եւ տվյալ դեպքում Սփյուռքն էլ։ Խի մեզ խաբում։ Խի մեզ ասիր, եթե ինչ-որ բան պիտի ստորագրեմ, ես կգամ կասեմ, որ դուք պիտի որոշեք։ Բայց դու դրիր ասիր հաղթում ենք, հաղթում ենք, վերջ մեկ ար հոп, ստոպ, սաղ տվեցիր ու ասիր, всё, արդեն ստորագրել եմ։ Էշի տեղ դրեցին, Ժողովուրդ ջան, մեզ բոլորիս։